Ինչի որտեղ կա կլան որ։ Այսօր կլանը ՔՊ-ի կլանն է։ Պետական կլաններն է, ուրիշ ինչ կլան, ինչի երկրում նմանատիպ բաներ կա։ Ինչի մեկը թող ասի, թե երկրում ինչ որ մի բան կա։ Կարեն Սարուխանյանը նշում է, որ դուք 6 ամիս է ինչ Գյումրի ղեկավարում եք կլան եւ այդ կլանի ղեկավարը նշում է, որ դուք եք։ Ոստիկանության ստատիստիկան բացեք նայեք, ամենահանգիստ տեղը համարվում է Գյումրի քաղաքը։ Եւ այն տարիներին, եւ հիմա։ Հələ գնացեք նայեք Երևանում ու մնացած տեղերը։ Դուք չեք տեսնում այսքան կրակոցները, որտեղ է կլանները, որտեղ է բաները։ Գյումրին շատ հանգիստ։ Հիմա իրանք եթե չխառնեն, եթե իրանք չխառնեն մոտին, չկան այստեղ ջահելներին իրար խառնել տան բան անել, այստեղ շատ լավ մարդիկ ապրում են, շատ շնորհքով, շատ հանգիստ։ Նշեցիք Գյումրիի վերագրում են կառավարությանը։ Կարեն Սարուխանյանը ասում է, Վարդան Ղուկասյանը այդ ամբողջ շինարարությունը իրեն է վերագրում, որ ծաղկեցնում է Գյումրին, որպեսզի Հիմա վախ են ապրում, որովհետև գիտեն, որ դիմացը եթե ընտրություններ եղնի, իրանք վերջից առաջի տեղը կգնեն, իրանք վերջից առաջի տեղը կգնեն, վախ են բռնել։ Հիմա գնացել են իրանց ղեկավարին ասում են, որ դու գործերն անում ես, հիմա ինքս պես բաներ է անում։ Իրանք հիմա խառնում են, որ Նիկոլ Փաշինյանին, որ իրենց ռեյտինգ այնտեղ ինչ որ տեղ ունենան, քաշ ունենան, որ դիմացի ընտրություններին ասեն, տեսար չանեցիր Ղուկասյանին, որ չսարքեցիք, վերեն բան չարեցիք, դրա համար մենք կռվեցինք։ Հիմիկվանից այդպիսի բաներ են անում։ Օրինակ, Ղուկասյան, ինչ, հա, ինչ սցենար ունեք։ Ղուկասյան, օրինակ, ինչ սցենարով կարող են ձեզ Որովհետև կա կարծիք, որ ընդդիմադիր քաղաքապետերին Ընտրված քաղաքապետին կարող են Ես մի բան գիտեմ, որ պիտի խայտառակվեն, ամբողջ աշխարհով մեկ պիտի խայտառակվեն, որովհետև ուրեմն ամբողջ աշխարհով մեկ ինձ այնքան զանգեր է գալիս հայերի կողմից, մեր հայ ազգի կողմից, այնքան զանգեր է գալիս, այնքան ինձ հետ հաշվում են, այնքան ինձ գնահատում են, հասկանալի է, ես կապերի մեջ եմ բոլորի։ Սրանք կդառնան պլենդուզի թե մակարդակին են, պլենդուզից կիջնեն, ներքև կխայտառակվեն բան։ Հետո սա Գյումրին է, իրանք չմտածեն, եպիսկոպոսին գիտեն թե մարսել են, որ իրանք տարեկան պահել են եպիսկոպոսին։ Ես օրինակ Միքայել արքեպիսկոպոսին հասկացար, որ նայում են, իրենք ոչ մի բանի սրբություն չունեն։ Մենք որ տեսնում էինք, մինչև այսօր տեսնում ենք նմանատիպ համազգեստ հագած հոգևորական, մենք չենք նայում մեջը ով է, մենք նայում ենք համազգեստը, եւ մեր բարեխոսն է առ Աստված։ Մեր բարեխոսներն են իրանք երկրի վրա առ Աստված։ Իրենք աղոթում են մեզ համար, իրանք մեր մեղքերին թողություն, իրանք ասում են. «Տեր ողորմեա, հիվանդներին բժշկություն տուր, ննջեցյալներին արքայություն տուր, նեղյալներին ազատություն տուր», բոլորի տեղն են աղոթում, եւ մենք դա մեր հոգեվոր դասն է։ Բերել այդ համազգեստով, այդպիսի եպիսկոպոսին կանգնեցրել եք, ասում եք բանը, մեղա ինչ են ասում, եպիսկոպոս Ահաբեկիչ։ Ահաբեկիչ, ահաբեկիչ։ Ամբաստանյան, եպիսկոպոսին ասում են ամբաստան, ոչ չափ ունեն, ոչ տակտ ունեն։ Էլ սրանց ինչ ասել, ինչ բնութագրել։ Սրանց կարելի է բնութագրել։ Հոգևորն են դատում, հասկանալի է, օդի մեջը, իրանց կատարածը մարդը ասել է, որ ամբողջ ժողովուրդը դավաճան է ասում։ Ամբողջ ժողովուրդը, այսօր ժողովուրդը ինչ է ասում։ Գիշեր ցերեկ ուշ գնացին բղավեցին դավաճան։ Ձեր ամբողջ ՔՊ-ի ժողովուրդը ինչ է ասում։ Այն մարդն էլ ելավ այդ խոսքերն ասել։ Իրավունք չունեն այդ մարդը։ 2 տարի առաջ բան է ասել։ Դուք ինչ որ ասում եք, հենց ձեր խոսքերը հանեք ջրի երես։ Դուք ավելի սարսափելի բաներ եք ասել ու արել, քան թե այսօրվա մեր եպիսկոպոսը։ Այսօր ամբիոնից Իր խոսքով խայտառակություն է, մեղք է, ես մեղք եմ։ Հնարավոր է նոր քրեական գործեր, պարոն Երեխեք, հերթով ասեք, հերթով։ Ձեր նկատմամբ։ Կամ հնարավոր է ձեզ ձերբակալեն, դատելով այն բանից, որ միշտ ասում են Նիկոլ Փաշինյանը, թե Հրահանգ է տվել ֆեյսբուքյան գրառումներով հրահանգ է տալիս իրավապահ Փաշինյանը համակարգին։ ասաց, որ հարցը պետք է քաղաքական լուծում ստանա, քաղաքական ձևով պետք է հարցը լուծեն։ Եվ ասեց կապ չունի, որ դա քաղաքապետի, հա, մակարդակով է ասվել, միևնույնն է Հայաստանի Հանրապետության անվտանգությանը, ինքնիշխանությանը սպառնացող հայտարարություն է։ Խոսքը այն մասին է, որ նշել եք Հայաստանը ով է, որ ինքն իրենով որոշում կայացնի, առանց Ռուսաստանի չեն կարող։ Ներողություն, ես բացատրեցի, ասեցի։ Ես ասել եմ միություն կազմել։ Եթե միություն կազմելը, հա, դա իմ կարծիքն է, մեր օրեն։ Ես խոսքի ազատություն է, քաղաքապետը իրավունք չունի մի խոսք ասելու։ Հա, մի բան էլ ասեմ, քաղաքապետը հա այստեղ հələ տուրն է, այդ պատկեն տուրից։ Այստեղ Նիկոլ Փաշինյանին ուղարկած իմ 50 դիմումներից 6-ն է։ Հետ է ուղարկել Արայիկ Հարությունյանը, ասում է դուք իրավունք չունեք վարչապետին գրություն ուղարկել, պետք է ուղարկեք մարզպետարան։ Այսինքն Հայաստանի Հանրապետության երկրորդ քաղաքի քաղաքապետը պրոբլեմները, հոգսերը, երկրի տեղակալի տակ ոչ միայն Գյումրի, ես ներկայացնում եմ, իրանք ասում են պիտի մարզպետարանով խոսեք վարչապետի հետ, հələ չինովնիկության, հələ ինչ աստիճան են սրանք որդեգրել։ Ու սրանց կարելի է վստահել։ Սրանց կարելի է վստահել ու հավատալ, որ սրանք ուրեմն դեմոկրատ մարդիկ են։ Ես Հայաստանի ինքնիշխանությունը, Հայաստանի պետականությունը ոտնահարողը դուք եք եղել, Արցախը դուք եք տվել, Հայաստանի հողերը դուք եք տվել, Հայաստանի դրոշը փոխողը դուք եք, Հայաստանի Արարատ լեռը հանողը դուք եք, եւ այսօր ով հայրենասեր է բանդում է, ով հայրենիքի անուն է տալիս, ով ճշմարտության ջատագով է, ամեն ինչ անում եք այդպիսի մարդկանց գլխին։ Էլ դրանց անունը, մի խոսքով, գիտեք ինչ կա, ասելու բան չկա։ Պարոն Ղուկասյան, Դուք ձեզ, իրենք իրենց ցույց տվեցին։ Իրենք իրենց այնպես են դրսևորել, որ ժողովուրդը իրանց գնահատականը կտա։ Հա, ես ձեզ ասում եմ, հավատացեք, ձեր ժամանակը հասյալ է, վերջացավ, էլ սրանից են կողմ, էլ անելու բան էլ չունեք, այնքան բան եք արել վատ ժողովրդի նկատմամբ։ Բոլոր ձեր այսքան հոգս երկրում, հələ նա թող ժողովուրդը ասի, այսքան հոգս որ երկիրն է պատճառը իր ժողովրդի։ Այսքան պրոբլեմ, այսքան հոգս, արա երկիրը, ժողովուրդը, մարդիկ պետություն են ստեղծում, մարդկանց ընտրում են, որ իրենց հոգսերը, իրենց պրոբլեմները հոգա։ Այսքան հոգս, այսքան պրոբլեմ, որ երկրի ղեկավարությունն է պատճառում իր ժողովրդին։ Սրանք այդ բանում գործ չունեն, հասկանում եմ, դիտավորյալ եք անում, որ տակը մարդ չմնա, դառնա թուրքական վիլա է, հասկանալի է։ Բոլորս հասկանում ենք։ Մեզի պես տղեկին է բոլորին բանտարկում եք, աքսորում եք, խփում եք, էս եք անում, էն եք անում, որ ասենք ազատվեք։ Այն ստրուկ խաղը թողնեք, ինչ ուզենաք ասեք, ինչ ձևի խաբեք, այդ ձևի գնա առաջ, չի լինի, անհնարին բան է, չեք Պարոն Ղուկասյան, Այս ժողովրդի տերը Աստված է, հայոց ժողովրդի տերը Աստված է, եւ մեր բարեխոսները Գրիգոր Լուսավորիչն է, Արիստակեսն է, Վրտանեսն է, Ներսես Մեծն է, Սահակ Պարթևն է, Վարդան Մամիկոնյանն է, Գրիգոր Նարեկացին է, Գրիգորի եւ Մովսեսի Տաթևացիներն են, Անանիա Շիրակացին է եւ այդպես շարունակական։ Այսինքն դուք չեք, որ այսօր եք այնտեղ նստել եք։ Աստված ասում է. «Ես ձեզ բերեցի, դրեցի ղեկավար, որ դուք իմ ժողովրդիս տեր լինեք»։ Բայց երբ որ դուք ժողովրդին տանջեք, նրանք ինձ կաղաղակեն, եւ ես իրենց ձայնը կլսեմ ու ձեզ կպատժեմ։ Այդ Սաղմոսները ասում է, Սաղմոս եմ կարդում։ Սաղմոսները չես կարդում, մեջը ինչեր է գրված։ Դե ուղղակի կարդում ես, որ քեզ ցույց տա ժողովրդին, թե Սաղմոս, այդ Սաղմոսները ձեր պատիժը կտա, մեղք եք։ Դարձի եկեք։ Մտածեք ձեր ազգի, ձեր ժողովրդի մասին։ Անմեղության կանխավարկածը խախտելով ազգային ժողովում հնչեցվեց նաև ձեր տղայի անունը եւ այսպես հնչեց, որ ռուշատկա գողացողի հայրը։ Այսինքն դեռևս դատավարություն չի եղել, բայց այդպիսի արտահայտություն արդեն հնչեց։ Ես մի հատ այդ խոզի գլխին մի բան կասեմ։ Մենք միլիոն դոլարներով եկեղեցի ենք կառուցել, այ դադար։ Հələ ասա դու ինչ ես արել, դու ով ես այս քաղաքում, քո քաշը ով է։ Մեկն որ իր ազգ ու երամը գանի այդ տղայից։ Իր ազգ ու երամը դրա երեսը չի ուզում նայել։ Դրա հարևաններին գնացեք հարցրեք, դե դա ինչ բան։ Ես դրան ընդհանրապես խնդրում եմ, դրանից ինձի հարց մի տվեք։ Դա ով է, որ ես դրանից պատասխան։ Вообще դա ով է։ Вообще այս քաղաքում դա ով է։ Ես տուն առ տուն մարդկանց գիտեմ։ Ինքը ոչ միտեղ մի մարդու որ բարև ես տալիս, ասում է ոստիկան, միլիցիա։ Մի մարդու գիշեր ցերեկ ոստիկան ու միլիցիա, այդ դրա հետ կարող եք խոսել։ Եվ մի հարց էլ, պարոն Ղուկասյան, առջևում քաղաքի տոնն է։ Ինքը սիրում է Եվրոպա։ Դա Եվրոպան է սիրում։ Ինքը եվրոպական հակումներ ունի։ Հասկանում ես։ Ինքը սիրում է, խելագարում է եւ դրա համար է վատ եմ զգում։ Որ ես ասում եմ գնանք Ռուսաստան, իրանց չէ Եվրոպա։ Եվրոպան ուրիշ բաներ է, չէ, պարկեր ունի։ Ինքը խելագարվում է պարկերի համար, էլ աճում է։ Պարոն Ղուկասյան, դուք նաև չբացառեցիք, հա, նաև նշեցիք ձեր խոսքում, որ մարդկանց բանտարկում են հայրենասերներին, քրեական գործեր են հարուցում։ Օրինակ, որոնք կլինեն ձեր քայլերը, եթե ձեզ ձերբակալեն նաև փոխքաղաքապետերին։ Ես ձեզ մի բան ասեմ։ Լսեք, լսեք, մենք ամեն ինչ էլ ունենք, մեր Տերն Աստված է, հիշեք, ես միշտ ասել եմ, մեր Տերն Աստված է, մենք գիտակցաբար եկել ենք, մենք սիրում ենք մեր հայրենիքը, մեր քաղաքը, մեր ժողովրդին։ Մենք այնպես որ ոչ իրանցից վախեցող կա, ոչ քաշվող կա, ոչ էլ բանենող կա։ Հասկանալի է, ինչ ուզում է անել, մենք պատրաստ ենք։ Հիմա, եթե ուզում են հեղափոխությունը լինի Գյումրի քաղաքից, ես իրենց խոսք եմ տալիս, ինչ ուզում են թող անեն, հասկացաք, կտեսնեն, թե ժողովուրդը ինչ կանի։ Այդքան բան։ Մնացածը թողնում եմ մեր ժողովրդին է։ Սա արդեն վերջն է, հասկանալի է։ Էլ սրանից Այսինքն Գյումրիից սկսվել է, Գյումրիից նորից սկսվել է։ Այո, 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 թող փորձեն։ Ինչքան շուտ փորձեն, այնքան շուտ կգնան։ Առջևում քաղաքի տոնն է, մի հատ հարցնեմ, չէ։ Արդյոք կառավարությանը, մարզպետարանին հրավեր ուղարկել եք, պետք է գան մասնակցեն, կա այդպիսի Ճիշտ ասած, գործընթաց, ես թե ոչ։ հրավեր ինչի պիտի ուղարկեմ, որ իրանք գիտեն քաղաքի որն է, Գյումրի քաղաքը երկրինն է, դա առանձին չէ, իրանք գիտեն ամեն ինչ հայտարարություն արվել է, ուզում են մասնակցել, թող գան մասնակցել։ Ոնց գիտեն, Պաշտոնական հրավեր չի։ Ոնց գիտեն, թող այդպես Իսկ ձեր գրությունները, որոնք դիմելու եք մարզպետին, այնուամենայնիվ դիմելու եք, թե որոնք հետ են ուղարկվել։ Չեն դիմելու, իրանք կուզեն, թող գան, չեն կուզե, Աստված իրանք է։ Չէ, խոսքը այն գրությունների մասին է, որոնք նշեցիք Փաշինյանին եք ուղարկել, հետ է ուղարկվել ձեզ։ Ոչ, ես պրյամո իրան ուղարկում եմ, մինչև վերջը մոտ օրերս է պատրաստվում եմ Հայաստանի Հանրապետության կառավարությանը դատի տալ։ Ուրեմն անկախությունից հետո նմանատիպ քաղաքապետ չի եղել այս երկրում, որ կառավարությանը դատի տա, որ 85 միլիարդ դրամ Գյումրի քաղաքից տանում են հանրապետական բյուջե, հետ են վերադարձնում 4 միլիարդը։ Իրենք պիտի Գյումրի քաղաքին տան 27 միլիարդ դրամ, 27 միլիարդ մինչև 30 միլիարդ։ Մեր գումարները իրենք չեն տալիս, հասկանալի է։ Այդ գումարների համար պետք է ես դատի տամ։ Երկրորդ, պետք է դատի տամ, որ քաղաքի հատակագիծը, պատկերացրեք, հաստատված է, բայց 13 տեղ պտտվում է։ Եթե քաղաքի հատակագիծը կա, դուք ինչ որոշումներ եք կայացրել։ Չեն թողնում, որ փոքր եւ միջին բիզնեսը զարգանա երկրում։ Մեծ գործարաններ չեն կառուցում։ Փոքր եւ միջին բիզնեսը ով է տեսել, պետությունը չթողնի, որ մարդիկ երկիրը զարգանա, մարդիկ կարողանան բնակարաններ կառուցեն, շենք շինություններ կառուցեն։ Այդպիսի երկիր որտեղ եք տեսել։ Այսինքն մեր պետությունը բռնանում է երկրի բնականոն զարգացմանը։ Դուք պատկերացնում եք դա ինչ է նշանակում։ Միայն թուրքական պատվեր կարող է սա լինի։ Ես մեռա բացատրելով, մեռա ներկայացնելով, ազգային ժողովում 1000 անգամ ասել եմ, հիմա 1000 անգամ ասում եմ, վերանայեք ձեր որոշումները, եթե թյուրիմացություն է, եթե դուք եք տեսել եք, որ այդպիսին է Սերժ Սարգսյանի կողմից, դե դուք փոխեք, փոխեք, ինչի՞ չեք փոխում։ Ինչ եք դեր այսպիսի ընտրություններ կազմակերպում, որ քաղաքապետին պետք է ընտրի ավականին։ Ինչ եք այդպես ըրել։ Ինչի եք դարձրել, որ երկիր անպայման կուսակցական պետք է լինի։ Ազատ մարդիկ թող տնեն, եթե մարդը կարող է անհատ լինելու, բոլոր կուսակցություններին հաղթել, ինչի համար չեք փոխում ազգային ժողովում ձեր որոշումները, քաղաք, Գյումրի քաղաքի ընտրությունները եւ երկրի այդ ընտրությունները։ Քուանշով են Բալասանյան Սամվելը դարձավ քաղաքապետ։ Այդպիսի բան ով է տեսել։ Այսինքն նույնն եք, նախորդների նույնն եք, նույնը կատարում եք, համատեղ իրար հետ այս ամեն ինչը կազմակերպում եք, երկրի քաշող ուժը վերացնում եք, որպեսզի ստրուկները մնան, մեկ է դուք։ Եվ ամբողջությամբ դարձրել եք ձեր սեփականությունը, հարստությունը ձեր ձեռքին է, ամեն ինչը ձեր ձեռքին է, պաշտպանում եք նրանց, հասկացա, նրանք էլ ձեզ սպասեն տալիս, բան էս կողմ, են կողմ, իրար հետ լավ աշխատում եք, բայց արդեն շապիկները պատռվել է ձեր, բոլորը ճանաչում են ովքեր եք, ինչ եք, ոնց եք անում, որտեղից եք եկել ու ումից եք թելադրվում, որ երկրի կողմից։ Եթե դուք չեք ուզում, որ երկիրը միություն կազմի, Ռուսաստանը մեզ պաշտպանի, ուրիշ եվրոպական մի հատ երկիր կա, որ ասեն մենք գալիս ենք, ձեզ պաշտպանում ենք, բարձրաձայնեն ու ասեն, օրինակ Ֆրանսիան, Ամերիկան, Անգլիան, ասեն դե մենք ձեզ պաշտպանում ենք, պաշտոնապես ասում ենք, մենք այստեղ բազա կտնենք, մենք այստեղ զորք կտնենք։ Հələ մի հատ երկրի անուն տվեք, որ կան պաշտպանեն։ Իսկ ռուսն ասում է, արեք մտեք այդ միության մեջ, ատոմային երկիր կսարքեմ ձեզ։ Պարոն Ղուկասյան։ Մենք որ հոգեկան հիվանդ չենք։ Այդ ով իր անկախության մասին բան խոսում, ով է իր երկրի մասին, պետականության մասին բան խոսում։ Մեկը պետականության համար բան խոսա, առաջին թշնամի, ողերին թշնամիս կդառնա, անձնական թշնամի կդառնա։ Այս Շիրինյան, Միրինյանն է, դրա մակարդակը ընկել է, փողերն առել են սրանից, նրանից, հասկացալ է, ջեպկիրներին գցել են ժողովրդի ջանին, հասկացալ, ամեն մեկը մեկ կողմից խաբում են ժողովուրդ, հերիք չէ խաբեք ժողովրդին ձեր քանի կոպեկների համար։ Պարոն Ղուկասյան, էլի ընդդիմադիրներ կան։ Չասեցիք, ինչ սցենար է, օրինակ, դուք կանխատեսում, ինչ պիտի անեն ձեզ, որ պաշտոնական։ Ես կոֆե նայող չեմ, բաժակ նայող չեմ։ Կապրենք կտեսնենք։ Ուրեմն մենք ամեն ինչի պատրաստ ենք։ Մեր մոտ վախ հասկացողությունը վերացած է։ Մենք վախենում ենք բարձրյալն Աստծուց։ Պզդուկուց այդպես եկել ենք, այդպես է կմահանանք։ Դուխը ոչ թե մենք դուխով ենք, մարդու հետ պիտի ծնվի այդ դուխը։ Ողորմածիկ մերս ասում էր, որ թուրը կոխես բերանը չի վախենա։ Հանգիստ եղեք։ Այսպես բաները մենք տեսել ենք, անցել ենք։ Ձեր անվտանգությունը ավելացրել է, պարոն Ղուկասյան, թե չէ։ Իմ անվտանգությունը սի վերուստ է պաշտպանվում, հանգիստ եղեք։ Պարոն Ղուկասյան, մահափորձի մասին էինք խոսում։ Մահափորձ, 2007 թվականի եթե մահափորձը բացահայտվեր, սա չէր լինի։ Մեր 2007 թվականի մահափորձը 4 սարի պես տղեն մահացավ, ես եւ փոխքաղաքապետը խփվեցինք, մենք էլ պիտի մահանայինք։ Այդքան մարդը մահացան, գործերը չի բացահայտված։ Եթե քաղաքական պատվեր չէ, ո՞վ այդ մենք ինչ էինք արել, այդքան մարդուն տնային խփեին սպանել։ Ո՞վ միայն քաղաքական պատվեր։ Միայն, ինչի մենակ մերն է։ Ինչի մենակ մերն է քաղաքական պատվեր։ Էսի ինչքան քաղաքական այսպես պատվերներ կա, որ կորն է գործն է բացահայտված։ Մի խոսքով, սրանք գիտեք, սրանք գլխները մտցրել են ավազի մեջ, ետևները տնկել են։ Այսինքն կենգուրուն պես է, չէ՞։ Կենգուրուի բնավորություն են ձեռք բերել։ Գիտեն, դե մենք չենք տեսնի, ժողովուրդը հեչ բան չգիտի։ Լավ գիտենք, լավ գիտենք, ճանաչում ենք, անձամբ ճանաչում ենք ձեզ, ձեր թիմը, ձեր դրսից կառավարվել է ամեն ինչի, ձեր շապիկը պատրված է։ Հիշեք, ժողովուրդ ջան, պատրաստվեք, ելեք պաշտպանեք ձեր հող հայրենին։ Դիմացի 26-ին, եթե սրան ընտրվեցին, ինձ պես տղեկը այս քաղաքում էլ անելու բան չունեն, այս երկրում հաջողություն ստեցություն։ Մեզ պես տղեկը դուրս են գալիս։ Էլի ընդդիմադիր համայնքի ղեկավարներ կան, պարոն Ղուկասյան, ինչու է հենց սևեռված ուշադրությունը հենց ձեր վրա։ Դե որովհետև իմ պահվածքս տեսնում ես, էլի, ես ոնց եմ պահվում, ոնց եմ խոսում։ Հեչ տեսել եք, որ այդպես նախկին քաղաքապետերից բան այդպես ելին, բան խոսան դնեն, հեչ տեսել եք, քանի հոգու եք տեսել, մի քանի հոգու անուն տվեք ռնայ։ Մենք էլ այսպեսին ենք։ Ով պատվականը անարգից զատ է, իմ բերանը կլինի, ասում է Սուրբ Գիրքը։ Պատվականը անարգից զատ է։ Շատ լավ խոսքեր են։ Պարոն Ղուկասյան, դուք իշխանական մարզպետի հետ ինչպես եք աշխատում, համագործակցությունը։ Պայման, այդ իշխանական մարզպետը կրակն է ինքը իմ ձեռքս ու իրանց կուսակցության ձեռքը։ Ինքը շնորհքով շահել տղա էլի բան եկել է, ինքը տեսել է իմ, ես իրանց համար լեգենդ եմ։ Ինքն սանձարձակ չէ դոտոշի պես։ Հասկանում ես, այդ դոտոշը կրակն է ինքը, ինքը խաբար չէ, կրակն է ինքը։ Ես դրան մեղքում եմ ուղղակի, ես դրան մեղքում եմ, այդ Դուք Սարիկ Մինասյանի հետ եք։ Հա ինչ է, Սարիկ Մինասյանն էլ տղա է, շնորհքով տղեկ են, բան ինչ է, թող աշխարհ նորմալ է, աշխատում է։ Գիտեք ինչ կա։ Այն մարդու մենք թուրք ու բան չենք։ Կուսակցությունը ինքը ԿՊ-ը, մենք էլ բանը, անկախ ազատ մարդիկ ենք, քաղաքի հարաբերություններ կա, մեծ ու պզտիկ հարաբերություններ կա, քաղաքում ապրող կա, տնող կա, վերցնող կա, վերջերս քաղաքում հայկական բան կա, մենտալիտետ կա, հայկական աբիջաներ կա, սրանք խում չեն կարող դրանցից անցնեն վերջը։ Վերջը սրանք աչքերը բացել չեն տեսել, ինձ տեսել են որպես այս քաղաքի փեղամբար, փեղամբարներից մեկը, խում դրանց չափը չեն կարող անցնի։ Վերջը պիտի չափի մեջ մնան դրանք, չհասկացա, հետո առիթ պիտի լինի։ Այս ամբողջ քաղաքը կառուցող մարդուն էլ են, դա ով է որ էլի բան ասի։ Այս ամբողջ Պատրաստվում եք։ Այրոնովս է սարքված այս քաղաքը, այրոնովս։ Դուք հասկանում եք։ Դրդ հիմերը այս շենքը, որ տեսնում եք, այդ քաղաքապետարան, այդ ամենափրկիչ եկեղեցի, Սուրբ Նշան եկեղեցի, մանկավարժական ինստիտուտ, 17,000 բնակարան, ամբողջ թանգարաններն ու սպորտ դպրոցները, այս չհասկացանք, այս մարդուն կարող են մի քանի թափտվուկ եւ մի բան ասել։ Իրենց ով պետք է չափի մեջ պահի, պարոն Ղուկասյան։ Պատրաստվում եք։ Աղջիկ ջան, հիմա ձեր նպատակը ինձ կրվեցնելն է, ինչ որ ինձ վարչապետ ես լուրջ բան եմ խոսում եմ, իր ով պետք է չափի մեջ պահի, բան, ինչ խոսքեր է, մենք չափի լուրջ բաներ ասեք, լուրջ բաներ։ Իրենք ամեն ինչ հայտարարում Լուրջ բան, դե իրանց էլի, հիմա եթե մեկը եթե չափից դուրս է գալիս, եթե մեկը չափից դուրս է գալիս, այրում է բոլոր, ուրեմն, կամուրջները եւ ողորմածը քերս ասում է լռամկա չի թողնում, դա մեղք է։ Դա մեղք է։ Եթե մեկը չի հասկանում, որ ձեռը տանում է ֆուգանի բերանը, ձեռքը ինչ կերնի, կամ մտցնում է 360 ոլտի մեջ, ինքը չի հասկանում, որ չի կարելի։ Եթե ինքը այդքան բանը չի հասկանում, կարելի է այդ մարդուն մեղք կա։ Այդքան բան։ Պարոն Ղուկասյան եւ Սրբազանի Հետո մեկը չի հասկանում, որ շատ ուտելը լավ բան չէ, գլուխ ուռի։ Դուք չեք տեսնում, օր օրի ուռում են դրան։ Շատ են ուտում, տեսել են, չեն տեսել, հիմա տեսել են, էսերի ընկել են ու հացանում են։ Տիգրան Կարապետովիչը մեկին լավ էր ասում, չէ, որ գանդուրաս գնացել ես, հիմա գնանք պետք է գանդուրաս գնանք։ Մեկը վարկուտա։ Գնանք, գան, տեսնենք հələ ինչ ձևի կպահեն իրանց։ Կոռուպցիայի կանխարգելման Սրբազանի որոշման հետ կապված, հա։ Ազատություն Սրբազանին։ Սրբազանը ապաշխարում է։ Հիմա լսեք, Պողոս առաքյալը 8 անգամ բանտարկվեց։ Պողոս առաքյալը։ Եվ որ աշտարը չքարկոծվեց, որ տիրոջ ծառայողը, որ ճշմարտության ջատագովը չքարկոծվեց։ Այո, ասում եմ, եթե իմս եք, այս աշխարհը ձերը չի։ Ես պատրաստ եմ, հիմա ինչքան մեզ քարկոծեն, այնքան մենք կավելանանք Տիրոջ մոտ։ Եվ իրանք մեղք են։ Օրինակ ես հիմա իրենց ցանկանում եմ իմացություն, որ իրանք իմացություն ձեռք բերեն ավելի շատ։ Մեզ մոռանան, որ Աստծո պատիժին չարժանանան։ Այ ես հեգնանքով չեմ ասում, հավատացեք, խաչն ու ավետարանը վրա, բայց երկիր հանձնողներին ինչ որ դա լուրջ դատաստան է։ Պարոն Ղուկասյան, ներքին դատաստան է սպասվում։ Աստծո դատաստանին պատրաստ են։ Ներքին հարցումներ կամ այդպես գյումրեցիների տրամադրությունը ստուգելու ինչ որ միջոցներ արել հասկանալու։ Մի բան ասեմ ձեզ, ուրեմն մենք չէինք պատկերացնում, որ սրանք այսքան փող կբաժանեն։ Ես չէի հավատում, ես հավատում էի իրա դեմոկրատ պահվածքին, բան, դեմոկրատիա է, չգիտեմ ինչ է բան էս կոմ։ Ես չէի պատկերացնում, որ այսքան փող կբաժանեն, այսքան կեղծիք կանեն ու ավելի սարսափելի կլինեն, քան ասենք շատ-շատ նախկիններից եւ բաներից։ Մենք դրան չէինք սպասում, բայց եթե հիմա դիմաց ընտրություն լինի, այ իսկան այդ մեջ խոսք եմ տալիս։ Կրկնակի անգամ խայտառակվելու, կրկնակի երրակի անգամ, այդքան բան, ուրիշ բան չունեմ ասելու։ Կապրենք կտեսնենք։ Քանի որ փող բաժանելը կտեսնենք, կապրենք կտեսնենք, կամ այսքան բան եմ ասում։ Քանի որ վերջինը հայտարարություն էր ոնց որ հա հանցագործության մասին կա փաստեր ձեր մոտ եւ այսինքն սպասում եք գա ժամանակը այդ փաստերը ներկայացնեք փող բաժանելու մասին է խոսքը, որովհետեւ վստահաբար դուք բոլորը ամբողջ քաղաքի հասարակության կարծիքը, հասարակության կարծիքը ամբողջ քաղաքը դա է ասում։ Ինչի ով չգիտի։ Ամբողջ ռեսպուբլիկան է դա ասում, միայն հասարակ, միայն գյումրեցիք են ասում։ Տեսանք ինչ արեցին։ Գնացիք տենկան փաստեր կա նկարած, որ ասենք կողքի խանութից փողը տալիս էին, մտցնում էին ընտրության, գնում էին բաներով դուրս էին գալիս 60,000 դրամի ապրանք էին տանում, յաշիկներ, ով չտեսավ։ Մենք չէինք հավատում, բայց տեսանք այդ ամենը։ Այսինքն վարչապետի ասած, այսպես ասած, կարող ենք համարել, որ ինչ որ գործընթացի մեկնարկ է տրվելու։ Մի բան ասեմ, ինչ ուզում է անել, կոնկրետ ինչ ուզում է անել, մենք պատրաստ ենք, ամեն ինչի պատրաստ ենք, ամեն ինչի պատրաստ ենք։ Վախեցող չկա, ընկճվող չկա, միայն առաջ, առաջ Հայաստան, լավ է լինելու, հայերը տիրելու են իրանց հողերին, թուրքերի մտածած ցանկությունը չի լինելու, Հայաստանը շենանալու է, Թուրքիան բաժանվելու 4 մասի, Ադրբեջանը վերանալու է երկրի երեսից, Աստծո պատիժը թափվելու է դրանց գլխին։ Հանգիստ եղեք, ով համբեր է, նա կեցցե, ասում է Սուրբ Գիրքը։ Վերջացած։ Հանգիստ եղեք, կտեսնեք ու մենք էլ դա կտեսնենք։ Ժամանակը հասյալ է։ Մենք էլ այդտեղ լուրջ դերակատարություն կունենանք։ Իմ մակարդակով։ Հետո մեկ-մեկ էլ սրանք բան են անում, ես էլ ասեմ, հա վերջացնենք։ Մեկը ասում են Վարտանիկը, Վարտանիկը։ Իրանք գիտեն, թե ես այդ Վարտանիկի շատ եմ վատ զգում։ Ես Վարտանիկ բառից հեչ վատ չեմ զգում։ Պարոն Ղուկասյան, բացահայտեք ինչու են ձեզ այդպես անվանել ու հիմա դա փոքրուց միշտ մեծերի հետ եմ ընկերություն արել։ Ես ամենափոքրն էի իմ ընկերների մեջ, 10 տարով միշտ փոքր եմ եղել, 20, 10 թվի ընկեր եմ ունեցել, պատկերացրեք, ինձ ասում են Վարտանիկը։ Հիմա ես դրանից վատ չեմ զգում, երբ որ Գալստյան Լյովան կար, հետո տարավ MVD-ի մինիստր։ Գալիս ասում են ընկեր Գալստյան, մի հատ տարիքով մարդ ենք բռնել, բան, ինչ որ չգիտեմ ինչ է արել, այնպես հետաքրքիր մարդ է, ասում է լիքը գնանք տեսնենք։ Մեկը գալիս է 85 տարեկան մարդ է եղնում, ասում է հոպար անունդ ինչ է, կսե Աշոտիկ։ Իա։ Կսե հոպար Աշոտը հասկացանք, իկը որն է։ Կսե ղախպի տղա, դու իկից բան չես հասկնա։ Հիմի ամեն մարդ չէ իկից կհասկնա, իկը դա պատիվ է, լավ իմացեք, մենք դրանից վատ չենք զգա, դուք էլ իկ պիտի լինեիք։ Կարևորը չլինենք, Աշոտի անունն եղնենք Աշխենուհի, դա չլինենք, իկը դա հարգանք է, հասկանալի է, բանը, չգիտեմ դրանց տղա են, դա անուններն ինչ է դրանց, կանիկ մարդկանց անունները ո՞ն, անուններն չգիտեմ դրանց, բան։ Դե խոսքով չեմ ուզում։ Այսինքն իկը դա է, ասեցի որ սովորեք։ Հետո մխի պատմությունը գիտես, կեցի հետ էլ պատմեմ, քանի որ Գյումրիում եք, բան, մխի պատմությունն է պատմեմ։ Ուրեմն մի հատ երկիր է եղնում, մի հատ մխ սարքող է եղնում, օրական շաբաթը 50 հատ մխ է սարքում։ Գալիս են թագավորից, թե պիտի 500 հատ մխ սարքես, ասում է, գիտեք, ես 50 հատից ավելի չեմ կարող, սա ընտանիքս ավագ եմ, բան, անջախ շաբաթվա մեջ 55 հատ սարքեմ, կսե չէ, եթե չէ, շաբաթ մեկը կու գամ, կտանի քեզի կկախադենք։ Վերջ էս մարդը կանչում է աղբերներին, հարազատներին, բոլորին սաղին կանչում են, ասում է թագավորը հրաման է տվել, պետք է 500 հատ սարքենք, բայց եկեք օգնենք։ Վերջը սարքում են 60 հատ։ 60 հատ ու առավոտ արդեն լույսը պիտի բացվի, բան, սաղին մնաս բարով են անում, երեխեքը լաց են եղնում, որ հիմա ձիավորները կգան, էս մխսարտողին կտանեն։ Մեկ էս ձիավորները որ գալիս են, կսել, հաջողություն ձեզի, ձեր ցավը տանեն, էս մխսարտողին տանին, կախաղան անեն։ Մեկը էս թագավորի, տեսնում են թագավորի բան, շքախումբն է, մտնում են, կսեն, մխ ենք ուզում։ Կսել, հա, պատրաստել ենք, բայց 5 հատ է ավել ենք սարքի բան։ Չէ, կսե, ուրի մխ է մեզի պետք, կսե, ինչ եղել։ Կսե, թագավորը մեռել է, թագավորի համար դագաղ պետք է սարքենք այդ մխերը։ Հիմա թող շատ չմտածեն, կարող է իրանցը շուտ գա, քան մերը, հասկանալի է, կյանքը այդպես պատմություններ է կա։ Եվ վարչապետ դառնալ։ Փոս փորողը փոս է կգնի, այդպիսի բաներ։ Եվ վարչապետ դառնալու ձեր հավակնությունները նորից ուժի մեջ են, պարոն Ղուկասյան։ Ուրեմն վարչապետ դառնալու հավակնությունները ես ընդհանրապես պետական պաշտոնյա չեմ ուզում դառնալ։ Ես ավելի անկախ եմ սիրում ու ամեն ինչ։ Եթե Հայաստանը տեսնում եմ, որ թուրքացման են տանում, ես ոչ թե վարչապետ կդառնամ, ես վիկինգ կդառնամ, հասկանալի է։ Միայն դա է ինձ, որ տեղից շարժում է։ Թե չէ ինձ պաշտոն ես չեմ ուզում։ Ես այնքան աշխատել եմ, հերիք է։ Ես արդեն 65 տարեկան եմ, ինձ ինչ պետք է որ ես կամ, բայց երբ որ տեսնում եմ, տանում են երկիրը թուրքացման, տանում են երկիրը վիլայետ սարքելու, ամեն ինչ կդառնամ հանուն Հայաստանի Հանրապետության։ Հասկանալի է, եւ պետականությունը պաշտպանելու։ Այսքան բան։